Պարոն վարչապետ, Լոռու մարզից մինչ այժմ հեռարձակվեց, սա Պարոն վարչապետ, Լոռու մարզային փրկարարական վարչության պետ Տիգրան։ Այս կպի ասֆալտ։ Դա հին կամուրջ է, որ փլվել է։ Ինչ կա եղել, համար Շամլոյի բնակիչների կողմից, Շամլոյի բնակիչների կողմից։ Մենք Շամլոյի Այսինքն ծանրն ամոթ, ինչ ենք այս Նկարներ էլ կան գործված ճանապարհի Ինչքան է երկար, հա։ 7 կիլոմետր։ Մենք ծնվել ենք 2008 թվականին, հենց այդ ժամանակ էլ իրականացրել է 16 տարի է, ոչ մի Դե ինչ վիճակում է։ Ոնց վիճակում է, վիճակում է։ Որտեղ է։ Չէ, չէ, որտեղ է, ստեղ, հա։ Այս ճանապարհով սենց բարձրանա։ Շնորհակալություն։ Խնդրանք ունեմ ձեզ, մենք աղետից տուժած ենք, ապրում ենք այս կայարանի թաղամասում, տունը մեզ տրամադրել է երկաթգծը, ամուսինս կայանապետ ա եղել, 94 թվական, 95 թվականից ապրում ենք այդտեղ։ Դա ինքնաշեն չի, դա մեզ տվել է երկաթգիծը, բայց երկաթգիծը այդ տունը հատկացրել է, չեմ կարող ասեմ կոնկրետ որ թվականին համայնքին, ու մենք չենք կարողացել սեփականացնենք, որովհետև ունեցել ենք անչափահաս երեխաներ, 4 բազմազավակ մայր եմ եղել, աշխատողն ինքն էլ, ու չեմ մտածել, որ կարող է գետը վարարի։ Ես մի 30 տարի այդ տանն ապրել եմ, պարոն վարչապետ, մի 8 անձով, 3 անչափահաս երեխաներով։ Հիմա 1000 ներողություն, 30 տարի գույքը վճարել է։ 160 քառակուս համար ինքը վճարել է, մենք տոկի ամեն ինչ ձևով ինչը մեզ հասանելի կա, մենք վճարել ենք։ Գույքահարկի բազաները մի հատ հանենք։ Հələ այդ բոլոր պրոբլեմատիկ դեպքերը մի հատ կհավաքենք, մի հատ հասկանանք, մի հատ խորհրդակցություն անենք, հասկանանք։ Խնդրում եմ ձեզ ուղղակի, այս երեք Խոսեցինք, պայմանավորվել ենք։ Մինչև ձեր գալն ենք։